Դատախազները նշում են, որ եթե դուք ցանկանալ եք որպես իրական սպառնալիք, կարող եք գործողությունների դիմել որոշակի դժողների խոսքը, դժողի իրավաճորդի խոսքը, պատրաստվում եք որևէ գործողություն դիմել։ Տեսեք, իրենք երևի նկատի ունեն մասնավոր մեղադրանքի, այսինքն սպառնալիքի հետ կապված հաղորդում ներկայացնելը, սակայն պետք է հաշվի առնել, որ իմ գործողությունների կապակցությամբ եմ ես այդ արտահայտությունները լսել, ինչը ենթադրում է, որ արդեն դա մասնավոր մեղադրանքի գործ չէ, դա իմ փաստաբանական գործունեությանը խոչընդոտող սպառնալիքներ են եղել, իսկ դատախազությունը, եթե հանդիսանար հենց օրենքի պաշտպանը, հենց տվյալ դատական նիստում պետք է համապատասխան գործողություններ կատարել, տվյալ փաստը արձանագրելու և դրանք քրեաիրավական հետևանք տալու առումով։ Մենք տեսանք դատախազության լռությունը, մենք տեսանք դատարանի լռությունը և աջակցությունը, և դա մեկ օրում տեղի ունեցած պրոցեսի հետևանք չէ։ Դա ամիսներ շարունակ այս մտնոլորտը դատական նիստերի դալիճ բերելու, դատարանի շենքի շուրջ բոլորը հավաքելու վերջնա արդյունքներ, եթե այս գործողությունները կանխվեին նախորդ ժամանակաշրջանում, եթե Հայաստանի Հանրապետությունը զոհված անձանց հարազատներին դրամական փոխհատուցում չտրամադրել գոնե այս գործի քննության փուլում, ինչը իմ պատկերացմամբ քաջարել է նաև նման վարքագիծը, ես համոզված եմ, որ նման գործողություններ տեղի չեն ունենա։ Ես հիմա մի հատ ռետորատական հարց եմ բարձրացնում, որ ակնկալում եմ, որ յուրաքանչյուրս, այդ թվում նաև դատարանը, այդ թվում նաև դատախազները, այդ հարցին պատասխանը չեմ ակնկալում, որ կտան, գոնե իրենք իրենց ներսում այդ հարցի պատասխանը կտան։ Եթե որևէ գործողություն կատարեն, հայտնվելու են տուժողի իրավաճորդի դատավարական կարգավիճակում, այսինքն ունենալու են սպանված, մահացած հարազատ, այդ արտահայտությունը, եթե իրենք նորմալ են գնահատում և թույլատրելի է դատական նիստի ժամանակ ներկայացնելու, ապա մենք ևս պետք է հնարավորություն ունենանք նման վարքագից և նման խոսելաձև ունենալ։ Ոչ թե սպառնալիք էր, այլ ասում էի, ոչ թե իմ մեր տեղը ընդնեմ որպես որդեգործողներ, այլ չվիրավորեն, դուք վիրավորել եք, թե չէ մենք էլ կվիրավորենք այսպես բաց։ Տեսեք, ես ցանկանում էի նախագահող դատարանը հասկանում է, որ ստեղ խնդիր կա։ Հակառակ պարագայում դատարանը պարզաբանումներ չէր պահանջի պարոն Հարությունյանից։ Ուղղակի դատարանի գործողությունները ուշացած էին։ Ես փորձում էի առարկել նախագահող դատավորի գործողությունների դեմ, որովհետև նախորդ դատական նիստին տեղի ունեցած իմ կողմից ներկայացված դիմումը դատարանին հիմք էր տվել ենթադրելու, որ առնվազն այստեղ խնդիր կա, և դրա համար այս հարցու պատասխան առաջացավ։ Հակառակ պարագայում, եթե դատարանը գտնվեր իր դերում, այս հարցու պատասխանը պետք է տեղի ունենար հունվարի 9-ին հենց նման արտահայտություն հնչելուց անմիջապես հետո։ Դատարանը որևէ գործողություն չկատարեց, քանի որ հասկանալի է, տուժող կողմի ներկայացիչներն էին, դատարանը որևէ ինչ-որ կաշկանդվածություն ունի տուժող կողմի նկատմամբ, ինչից հետո անցել է բավականին ժամանակ, և դատարանը իբր փորձում է այժմ հենց այդ չգիտեմ արտահայտության տրամաբանությունը հասկանալ, ինչ իմ գնահատմամբ արդեն օբյեկտիվ չէ, և տուժողի իրավաճորդը արդեն իսկ հունվարի 9-ին իր դիրքորոշումը սույնի հետ կապված արտահայտել է։ Դատարան ուղղակի տեղյակ է պահում փաստաբանների պալատին կիրառված սանկցիայի առկայության մասին։ Իմ գնահատականը, եթե ինձանից պարզաբանումներ պահանջվեն, ես իմ գնահատականը և այս դատարանին, և հրապարակային արտահայտել եմ, թե ինչու չեմ ներկայացել, ինչ դրդապատճառներից ելնելով չեմ ներկայացել դատական նիստին, և ես նույն բացատրությունները նաև տալու եմ բացարձակապես, ես իմ դիմումով էլ նշել եմ, որ ստեղ չարամտություն չկա, այո, ես դիտավորյալ չեմ ներկայացել դատական նիստին, բայց դրա պատճառները եղել են, որ ոչ թե ուղղակի դատական նիստին չներկայանալը, այլ ունեցել եմ իմ դրդապատճառները, առնվազն այն, որ պաշտպանությունը լրիվ ծավալով իրականացնելու հնարավորություն չունեմ, և դատարանը նման հնարավորություն չի պահում։
Նշում եմ, սպառնալիք ձեր սուբյեկտիվ ընկալումն է, ստեղության իրենք սպառնալիք չեն տեսել։ Այդ ես այդ հարցին պատասխանել եմ, հետո ձեր այդ չէ։ Ուրեմն տեսեք։ Ձեր հարցավորներ։ Դատախազները տեսնում են, որ միտուկ է դատականի ստերը ծծծ։ Որ սպառնալիքը ձեր սուբյեկտիվ ընկալումն է, ինչ որ։ Ուրեմն բացարձակապես որևէ միտում չկա դատական նիստերը հետաձգելու, համուզված եղեք դատական նիստերը, այսինքն դատական նիստերը շարունակվում են տեղի ունենում, գործի բուն քննության ընթացքում, եթե այժմ շատ ավելի դժվար է ընկալվում, որ այստեղ, այսպես ասած, ջուր քրեական գործ է, դատական հենց առաջի մի քանի նիստերով առավելի ակնհայտ է լինելու, որ այստեղ քրեական գործի քրեական հետապնդման, օրինական քրեական հետապնդման մասին խոսելը ավելնորդ է, ուստի ձգձգման միտում չունենք, սակայն ես ինքս չեմ պատրաստվում մասնակցել մի պրոցեսին, որտեղ չի երաշխավորվել ու չի ապահովել իմ իրավունքների եւ պարտականությունների ամբողջական իրացումը։ Տեսեք, դատարանի գործ, այսինքն ես յուրաքանչյուր նիստից առաջ դատարանի գործողությունները մինչ այդ նախորդած գնահատման եմ ենթարկում ժամանակի մեջ եւ տրամաբանությունը թե ուր են տանում դատարանի գործողությունները, այդ արդեն օրենքով սահմանված իմ պարտականությունը եւս ես քաչ տիրապետում եմ եւ ես իմ գործողությունները կատարում եմ լավագույնս ապահովելու պարոն Խաչատուրովի պաշտպանության իրավունքը։ Այս պահին որոշում չունեմ, կներեք, էլի։ Բացարձակապես օրինական հիմքերով ինձ այս պահին հեռացնելու իրավունք չունեմ։ Եթե դուք անդա չներկայանաք, պարոն Պողոսյան։ Ես ասացի, որ պարոն Պողոսյանը դուք ասացիք կմտածենք, եթե այսպես շարունակվի։ Պարոն Պողոսյան, կարող է փորձում եք այնպես անել, այս դիտի հարցը բայց որպես անդամի կանի ձերքից վերցնելու արժեքը։ Քրեական գործը ձերքից վերցնելու արժեքին տիրապետում է գլխավոր դատախազությունը, օրինակը պարոն Դավիթ Գրիգորյանի ձերքից քրական գործը, այսպես ասած, խլելու օպերացիան էր, որը իրականացվեր։ Այդ հարցով դիմեք գլխավոր դատախազությանը։